Այս աղջիկը գնում է Եգիպտոսի տոմս, all inclusive, ամեն ինչ ներառված է, всё включено արձակուրդի համար։ Հյուրանոց հասնելուց հետո ուղիղ երրորդ օրը աղջիկը անում է այս տարօրինակ տեսազանգը սիրելիին։ Կադրերից երևում է, որ աղջիկը վախեցած է, շփոթված։ Նրա կողքին ակնհայտ կա անծանոթ տղամարդ, որի ձայները լսվում են հեռախոսազանգի մեջ։ Սիրելիի հարցին, թե ինչու է աղջիկը վախեցած ու շփոթված, աղջիկը միայն ասում է. «Ես չեմ կարող ասել», և վերջում հասցնում է արտաբերել միայն Մ տառը։ Co M? Դրանից հետո զանգը կտրվում է։ Դրանից հետո աղջկան այլևս ոչ ոք չի տեսնում։ Ինչ էր տեղի ունեցել Եգիպտոսում, լավ հյուրանոցում, all inclusive հանգստի ժամանակ, հանգիստ, որին սիրում ենք մեկնել նաև մենք, հայերս։ Նայեք այս վիդեոն մինչև վերջ, ու դրանից հետո դեպի Եգիպտոս ճամպրուկները բոլորովին այլ կերպ կհավաքեք։ Շարունակությունը դիտեք YouTube-ի իմ ալիքում, լինկը bio-ում է։